Բարի երեկո, սիրելի բարեկամներ, բարի օր բոլորին, ովքեր նոր են միանում, եւ մենք հիմա շաբաթ ենք սկսելու մոտ մի քանի րոպեից եւ բարի շաբաթել։ Ուրեմն ինչ, սիրելի բարեկամներ, մենք ունենք Աստծուն երկրպագելու, Աստծո խոսքով նրան փառավորելու հնարավորություն, որին փառք ու պատիվ միշտ եւ հավիտյան լինի, եւ ինչպես միշտ վարդապետական խոսք։ Բնականաբար վարդապետական խոսքը մենք շարունակելու ենք ծննդոց 51 Սաղմոսից, ներողություն չեմ ասում, Սաղմոս 51 ծննդոց եմ ասում, 51 երրորդ համար։ Ինչ ենք տեսնում։ Տեսնում ենք, որ Դավիթը խոստովանում է, որ եւ իմ մեղքն ամեն ժամանակ իմ առաջին է։ Իսկապես շատ հետաքրքիր մի խոսքի ձև է, ինչպես հասկանանք, իմ մեղքը ամեն ժամանակ իմ առաջին է։ Ինչ եք կարծում։ Փորձենք նախ հասկանանք, ինչ է մեղքը։ Այստեղ խաթաբառն է, որովհետև եբրայերենում հիշում եք, չէ՞, երեք տարբեր բառեր կա, որը հայերեն տարբեր ձևերով են թարգմանվում, այստեղ խաթաբառն է, որը սայթակում նշանակություն ունի։ Իմ մեղքը, ուրեմն, օգտագործված է այդպիսի հետաքրքիր բառով թամիդ, շատ անգամ հայտնության գիրքը կամ Դանիելի գիրքը ուսումնասիրելու ժամանակ ենք այդ բառին հանդիպում, որը մշտոնջենական զոհի հետ է կապված, մշտական, միշտ, այս միշտ բառն է մշտոնջենական, որ ասում ենք թամիդ, եւ իմ առաջին է բառը, ընդամենը 3 բառ, կարելի այդպես ասել, եբրայերենում այդպես է գրված, եւ ինչպես հասկանալ, ինչպես հասկանալ այս խոսքերի նշանակությունը, ինչու պետք է իր մեղք ամեն ժամանակ իր առաջին լինի, դա ինչ է նշանակում, ինչ է տեղի ունեցել, որ քայլը կարող էր Դավիթի արած քայլերից, որ դա մեղք համարվեր։ Իսկապես շատ դժվար հարց է, երբ որ փորձենք պատասխան տալ, թե որ քայլը Դավիթի արած կարող էր մեղք համարվել, երբ որ նա շնությունից հետո գնաց, ուր հասավ, սպանություն ծածկել եւ այլն։ Եթե մենք մեզ հարց տանք, լավ, ո՞րն էր, հաստատ Ավոնը, որը անօրենություններ չէր կարող համեմատվել, կամ Պեշան, որը ամբոստություններ չէր կարող համեմատվել դրանց հետ։ Սա սայթակում, հա, սայթակում։ Եթե մենք փորձում ենք նայել, սայթակում կարելի է դիտարկել Դավիթի այդ արածների մեջ միայն այն, որ նա երեկոյան դուրս եկավ զբոսնելու ոչ պատշաճ ժամանակին, ոչ ճիշտ տեղում, միայն ու միայն դա, և ասել, թե էլ ավելի բաներ կարող ենք դրա տակ տեսնել, անկեղծ ես ասեմ, ես չեմ կարողանում տեսնել, թե որը կարելի է, որ արարքը, շունությունը չեմ կարող ասել, որ դա մեղք է, դա հանցանք էր կամ անօրենություն էր, ասել, թե սպանությունը նույնպես հանցանք ու անօրենություն, պեշա, ըմբոստություն, այսինքն սրանք չեն կարող մեղքի տակ ընդգրկվել, բայց գրված է երկրորդ թագավորած 11-րդ գլխում այդպիսի խոսքեր։ Դավիթը մնացել էր պատերազմի ժամանակում Երուսաղեմում, բնականաբար գրված է, որ երկրորդ համարը 1 օր իրիկվա դեմ Դավիթն իր ակողին դուրս գալով պալատի տանիքի վրա ման էր գալիս, տանիքի վրա այս մի կին տեսա, որ լվացում էր, եւ այն կինը շատ գեղեցիկ էր տեսքով, իր սայթակումը այդ տանիքի վրա զբոսնելը կարելի է ուղակի դիտարկել,
որ սայթաքում տեղի ունեցավ, երբ որ զբոսնում էր ոչ ճիշտ վայրում, ոչ ճիշտ ժամանակին, ինքը լավ գիտեր, որ այդ ժամանակում ինչ է տեղի ունենում մարդկանց տներում, կարելի այդպես ասել, չէ՞, և սա իր այդ մեղքը կարող է համարել։ Այլ տարբերակի, բայց ասել, որ սա նրա մեղքն էր, որը ամեն ժամանակ իր առաջին էր, այսինքն ոնց հասկանանք, ինչու է այդպիսի արտահայտություն անում, ոնց կարելի է, որ մեղք ամեն ժամանակ այդ պատկերը ամեն ժամանակ իմ առաջինը։ Չէ, այստեղ այն չէ, որ դեռ գայթակղված մնացել է, սա այն է, որ ինքը իրեն տանջում է, ինչու դուրս եկա, ինչու տեղ ունեցավ այդ ամեն ինչը, ինչն էր պատճառը, որ ես ճիշտ վայրում չէի գտնում, ճիշտ ժամանակին ճիշտ վայրում չէի գտնվում, այսինքն ինքը իրեն դրա համար տանջում էր, կարելի ասել այդպես։ Սա մի հետաքրքիր քայլ է, որը կարելի ասել, որ ամեն մի մարդ պետք է իր կյանքում մեղքի հանդեպ ունենա։ Ինչ է դա նշանակում, մեր լեզվով ասած, զղջում։ Այսինքն սա զղջումն է, երբ որ դու քեզ հանդիմանում ես, քեզ սեղմում ես, ասում ես, արածդ ինչեր, չէիր կարող ճիշտ ժամանակին ճիշտ վայրում լինել, ինչու գտնվեցի այնտեղ, որտեղ որ պետք չէր այդ ժամին լինել։ Լավ, թե որ արարքներ, սա իմ կարծիքն է, որ այդ արարքը կլներ, որ մեղք կկոչվեր, սա սկիզբն էր, սայթակումը այստեղից սկսվեց, որտեղ սա էր սայթակումը։ Վերջնական պատասխան ես չեմ էլ ուզում տալ, որովհետև դրանից ավել ով գիտի, թե ինչը կարող է լինել Դավիթի մոտ, որ տանջեր։ Բայց որպես սայթաքում փորձում եմ այդպես ընկալել։ Լավ, սիրելի բարեկամներ, եթե ես ուզում եմ ապաշխարել, ինչ պետք է անեմ, եթե ոչ, նախ եւ առաջ տղճալ, այսինքն իմ մեղքը իմ առաջին լինի, ես հասկանամ, որ ինչ եմ կատարել եւ դա պատ բան արել։ Սա կարելի է ասել այն քայլերից մեկն է, որ ամեն մի մարդ պետք է անի, վայ նրան, որ չի անում, որպեսզի մենք հասկանանք, թե ինչու վայ։ Մի սաղմոսի հատված կարդամ, 32 սաղմոս, որը նմանատիպ սաղմոս է, գրված է 3-րդ համարում։ Ես լուր կացա, ոսկորներս մաշվեցան իմ ամեն օր հառաչելով, որովհետև ցերեկ և գիշեր քո ձեռքը ծանրանում էր իմ վրա, իմ թածությունը ամառվա չորություն դառա։ Ես մեղքս հայտնեցի քեզ, անօրենությունս չծածկեցի, ասեցի, թե անօրենությունս խոստովանեմ տիրոջը, և դու թողեցիր իմ մեղքի անօրենությունը։ Սաղմոս 32-ի 3-ից համարներ։ Ահա թե ինչ է նշանակում զղջալ ու խոստովանել, իմ մեղքը ամեն ժամանակ իմ առաջին է։ Այսքանը, ուրեմն Սաղմոս 51-ի միջոցով մենք փորձել ենք տեսնել, թե ինչ պետք է կատարվի այն մարդու կյանքում, որի համար չկա վկաներ և նա բնականաբար բայց կամենում է ապաշխարել, չկա հնարավորություն այն առած քայլերի համար զոհաբերություն տանել, որտեղ շնության համար, սպանության համար զոհ չկար, բայց և նույն ժամանակ նա ուզում էր տիրոջը դառնալ։ Այսքանը վարդապետական խոսքի հետ կապված։ Լավ, իսկ հիմա մենք միասին ունենք հնարավորություն Աբրահամի արմատները ուսումնասիրելու։ Շաբաթվա դպրոցի շրջանակներում, սիրելի բարեկամներ, մենք ունենք հնարավորություն ուսումնասիրելու Տրանդոց 11 գլխից մինչև 14 գլուխը, կարելի այդպես ասել։
Բոլոր հատվածները բնականաբար չեն կարող ուսումնասիրել, հնարավորինս քիչ հատվածներ են վերցրված, լավ հիշենք, թե հիշելու համարը որն է. Հավատով Աբրահաման ազանվեց, երբ կանչվեց գնալու այն տեղը, որն իբրև ժառանգություն էր ստանալու. Նա ելավ գնաց առանց իմանալու, թե ուր է գնում, երեցիկ խոսքեր է. Լավ, հիմա հարց. Ով էր Աբրահամը, ինչ ազգից էր? Սա իսկապես մշտապես մարդկանց տանջում է. Շատ անգամներ մարդկանց այնքան է տանջում, որ կա այն կարծիքը, իբր թե Աբրահամը ասորի էր, ինչպես մենք կարդում ենք երկրորդ օրինաց գրքում, կարդում եմ հիմա ձեզ համար 5 համարում, դու պատասխան տաս եւ ասես քո Յահվե Աստծո առաջի, իմ հայրս մի թափառող ասորի էր, իջավ Եգիպտոս, հետաքրքիր խոսքերը, չէ՞, ինչպես հասկանալ, իմ հայրս մի թափառող ասորի էր, իջավ Եգիպտոս եւ այնտեղ քիչ հոգիներով բանդղություն արավ եւ մեկ մեծ ծորավոր եւ բազմաթիվ ազգ դարավ։ Շատ անգամ մարդիկ մտածում են, որ այս խոսքերը Աբրահամին է ուղված, թե եւ սա Հակոբի մասին է։ Այո, այն բառը, որ այստեղ օգտագործված է, թափառող, Աբրահամի չի, հետ չի կապված, ես հիմա բոլոր մանրամասները չներկայացնեմ, դուք ինքներդ կարող եք այդ հատվածը ուսումնասիրել Գործ քառակելով 7-րդ գլխի հետ համեմատելով եւ ոչ միայն, որ խոսքը վերաբերվում է Հակոբին։ Այո, Հակոբն էր, որ իջավ Եգիպտոս, այնտեղ քիչ հոգիներով բանդղություն արավ։ Հակոբն էր, որ բանդղություն արավ քիչ հոգիներով եւ մեծ զորավոր ազգ դարավ ու դուրս եկավ։ Սա պետք է հասկանանք, որ Հակոբի մասն է։ Բայց ինչ որ է, հիմա Հակոբը ասոր էր, ասել թե որ նա հասորի էր, դա էլ այնպես չէ, թե եւ մենք գիտենք այդպիսի հետաքրքիր բան, որ Հակոբի պապը Աբրահամը դուրս էր եկել, այսինքն Հակոբը, բանը, Աբրահամը դուրս էր եկել Խարանից։ Խարանը Դամասկոսից ոչ շատ հեռու մի քաղաք էր, պատկանում էր ասորիներին, հա, այդպես ասենք։ Չնայած որ ասորի բառը մենք շատ անգամ այնպես չենք հասկանում, ինչպես որ պետք է, շատ անգամ այսօրվա ասորիները իրենք իրենց համար պատկերացնում են, որ իրենք ասորեստանցիներ են, թեև Սուրբ գրքի ասորի բառը տակ հասկացվում է արամեացիներ։ Սա կուզեի հասել, որ իմանաք, որ ասորեստանցիները եւ որի մայրաքաղաքները ասորեստանի Նինվեն, եւ թեև նրանք էլ էին արամերեն խոսում, արամեն լեզու հետ կապ չպետք է ունենանք, այդպես չմտածենք էլի, իսկ արամեացիները, սա ասել, որ Աբրահամը արամեացի էր, դա չի համապատասխանում, թեև նա կարող էր այդպես կոչվել, ինչու, որտեվ Խարանում էին երկար ժամանակներ բնակվել։ Քաղդեացիների ուր գոյություն ունի գրվածը, որ Աբրահամը այնտեղից դուրս եկավ, հարց է առաջանում, դա քաղդեացիների ուրն է, թե Խարանի։ Սա մի մեծ պատմություն է, վիճելու հարց է, որովհետև նույնիսկ ավելին ասեմ, ուր նշանակությունը, որը եբրայերենում նշանակում է եւ լուսավոր հասկացությունը, օր, ուր, լույս բառի հետ է կապված, ասեմ ձեզ, որ շումերական շատ մագաղատներում այնպիսի նշանակություն ունի, որ կարծես թե քաղաք իմաստով, շատ տեղերին քաղաք էին ասում, ուր քաղաք իմաստով էր օգտագործվում, այսինքն շատ կար քաղդիացների քաղաքներ, բայց որ նրա համար ասում են, որ նա քաղդիացիներից է դուրս եկել, դա արդեն ուրիշ նշանակություն ունի։ Ովքեր էին քաղդիացներն էլ, սա էլ մի
հարց է, որը հիմա պատասխանը այստեղ չեմ ուզում տալ, չխորանանք արամյացների, քալդյացների հետ կապված, որովհետև իսկապես մի մեծ պատմություն կդառնա, Աբրահամին կմոռանանք, բայց ասեմ ձեզ, որ պետք է մի բան իմանանք, որ չի ասում, որ Աբրահամը քաղդիացի էր, թեև գրված է ասորի, բայց սա էլ չի նշանակում, որ նա ասորի էր, հիմա կասեք, բա ինչ ազգ էր, նա պատկանում էր Արփաքսադից, մի ազգից, որը չխառնվեց Բաբելոնաշինությանը, այո, Սեմի ունեցավ երկու որդի ներողություն, Սեմը ունեցավ սերունդ, որոնցից հետո գալիս է Եբեր, նա ծնվում եբրայեցի բառը այստեղ է, Եբեր եբրայեցի, 10-րդ գլխի 24 համար, և Արփաքսադը ծնեց Սաղային, Սաղան ծնեց Եբերին, եբրայեցի բառն է, անցնել է նշանակում, Եբերը ունեցավ երկու որդի, մեկի անունը Փաղեկ, բաժանում, ըստ որում նրա օրերում բաժանվեցավ երկիրը, մյուսինը Հեկտան, չմանրանանք հիմա, Հեկտանը մասնակցեց Բաբելոնաշինությանը, անցած շաբաթօրադպրոցի ժամանակ ես դրա մասին խոսել եմ, իսկ Փաղեկը չի մասնակցում, կուզեի ձեզ ասել, որ 21 համարում մի հատված կա, որ գրված է Սեմի որդիներն էլ ծնվեցան, որ Եբերի որքան ծայրն է, այստեղ հատուկ շեշտված է, որ Սեմի որդիները Եբերի որդիներն են, իսկ կա ուրիշ ձև ասեն, Եբերի որդիների հայրը Սեմն է, սա կարևոր է, ովքեր են Եբերի որդիները, եթե ոչ Աբրահամը եւ Իսը, Աբրահամը Եբերի որդի է նախ եւ առաջ, պետք է սա կարևոր է հիշենք, մեկ, իսկ Եբերը պետք է ուշադրություն դարձնենք, այո, մի վարկյան, տեսեք ինչ է գրված, Եբերը Արամի հետ կապ չունի, բացի նրանից, որ իրար եղբայր են, ավելի շուտ եղբոր տղա է ներողություն, 22 համարը, Սեմի որդիքը, Եղամը, Ասուրը, Ասորեստանը, Արփաքսադը, որը Եբերի ճյուղն է, Ղուդը, Արամը, արամեացները, սրանք, որ հետո ասորիներ կոչվեց, ասորեստանցիներ, ասորիներ, սրանք ընդհանուր մի ցերախմբից էին, ուրեմն ինքը Արփաքսադի ճյուղից է Եբերը, բայց հետո կոչվում է այնպես, որ Եբերի որքանց հայրը Սեմը պետք է կոչվի, հիմա հարց, ով էր Սեմը, որպես որ որդիներ, ավելի շուտ այդպես ասեմ, շատ ներողություն սխալվում հարցը, առաջնեկն էր, թե առաջնեկը չէր, եբրայերեն լեզվի մեջ այնպես է գրված, որ Հաբետի ոչ թե մեծ եղբայրն էր Սեմը, չէ, այլ Հաբետն էր Սեմի մեծ եղբայրը, սիրելի բարեկամներ, սա լրացում, որ Սեմը Հաբետից մեծը չէր, որ գրված է Սեմ Հաբետ կամ Սեմ կամ Հաբետ, դա չի նշանակը, որ նրանք սերնդաբանությունով են գրված, կուզեի, որ դա լավ հիշենք, որ Սեմը առաջնեկը չէր, բայց դարավ առաջնեկ, որովհետև նրա համար անցաշապատ ես դա չեմ ասել, ուզում եմ այս պահին ասել, առաջնեկություն ստացավ հենց այն քայլից հետո, երբ որ ինքն ու իր եղբայրը, որ գնում էին իրենց հորը ծածկեին, որը մերկացել էր գինուց, մերկացել էր, գրված է Սեմը Հաբետը հանդերձը առին և իրենց երկուսի ուսերի վրա դրին ու ետ-ետ գնացին, եբրայերենում այնպես է գրված, որ Սեմն է առել Հաբետի հետ, Սեմն է գլխավոր առնողը, այսինքն նախաձեռնողը Սեմն է,
Այսինքն դրա համար, որ Սեմը նախաձեռնող է եղա, որ իմ հորս մերկությունը չպետք է բաց լինի, նրա համար նա առաջ մերկություն ստացավ։ Մենք տեսնում ենք օրնությունը։ Ցավալի է, որ անցաշապատ դրա մասին ես չեմ խոսել, արդեն որը մոռացել եմ։ Լավ, ուրեմն ով էր Աբրահամը, արդեն ասեցինք Եբերի Արփաքսադի, որ ասում է սերունդից։ Հետո 11-րդ գլխում մենք կարդում ենք, որ Թարա էր նրա հոր անունը։ Կուզեի մի անգամի ձեզ հիշեցնել, որ մեծ այստեղ գրված է Աբրահամ, Նախուր և Առան։ Մեծը Աբրահամը չէր, 11-ի 27-ում է գրված։ Աբրահամը փոքրներ, կարելի այդպես համարձակ ասել, հաստատ մեծը չէր։ Առանը ավելի մեծ էր, Առանի որդիները կամ զավակները, ովքեր էին, Ղովտը Առանի զավակներ, Մեղքան Առանի դուստրներ, Սարան Առանի դուստրներ։ Այսինքն Սարան, Մեղքան և Ղովտը լինելով Առանի որդիները, տեսնում եք ինչքան տարիքով մեծ էին։ Հիշենք, որ Սարան լինելով Առանի դուստրը 10 տարով էր փոքր Աբրահամից, պատկերացնում եք ինչքան մեծ էր Առանը։ Ու Առանը մահացավ, որտեղ ամենամեծ որդին էր, բայց այստեղ տեսնում եք, էլի վերջում է գրված, առաջնեկությունը տրվել է Աբրահամին, ինչու, որտեղ նա որոշեց Աստծո ձայնը լսի ու հետևի։ Ասեմ ձեզ, որ Աստծո ձայնը, որ եղել էր, նրա եղբայրներն էլ, նրա ծնողն էլ գիտեին դրա մասին, բայց նրանք չկամեցան գնալ, նրանք չկամեցան գնալ, նրանք եկան, խառանում էլ մնացին։ Սա, այն որ ասում եմ, մի քիչ արմատներին դիպչեցի, գնանք առաջ։ Գնալով առաջ, սիրելի բարեկամներ, ինչ ենք տեսնում, նրան հրահանգ եղավ, որ դուրս գա, և նա դուրս եկավ։ Դուրս գալու ժամանակ հետաքրքիր քայլ է կատարվել, նրա հարազատները ինչ կարգավիճակում էին։ Սրա մասին մենք կարող ենք կարդալ Հեսուն նավի, մի բարկյան բացեմ, չորսրորդ գլուխը բացել ենք, Հեսուն նավի 24, երկրորդ համարից կարդում եմ։ Հեսուն ասաց բոլոր ժողովրդին, իսրայելիտեր Աստվածն այդպես է ասում, վաղո ձեր հայրերը, Աբրահամի հայրը, Նախորի հայրը, Թարան, գետի այն կողմում էին բնակվում, օտար աստվածների էին պաշտում։ Այստեղ անհասկանալի է, երեք անուն է թվարկված, հասկանալի է, չէ՞, Աբրահամի, Նախորի, Թարայի անուններն են հաշտակում։ Աբրահամը, Նախորը, Թարայի որդիներն են, ու գրված է օտար աստվածների էին պաշտում, ուստեղ մի հատ հարց, ովքեր էին այդ պաշտողները, Աբրահամն էլ էր պաշտում, գետից այն կողմը։ Թարան, որ պաշտում էր, փաստը մնում է փաստ, Նախորն էլ, որ կարող էր պաշտել, երկրորդ օգնակի տվի հարցը լուծումնա չէ, իսկ Աբրահամը երրորդ համարն է կարդում։ Եվ ես առա ձեր հայր Աբրահամին գետի այն կողմից նրան Քանանի բոլոր երկրի մեջ մանածացրի, շատացրի նրա սերունդը, Իսահակը նրան տվի։ Այսինքն մենք տեսնում ենք, որ կարող է Աբրահամն լիներ կրապաշտության մեջ, բայց սա մի հարց է, որի պատասխանը վերջնական ես չեմ ուզում տալ, որովհետև հստակություն չկա այս հոգնակին, Աբրահամի համար էլ է գրված, թե ոչ։ Ասել, որ գրված չէ, չի համապատասխանում, բայց ինչ որ է, մի պարկյան, ձերելի պարկյան, ներողություն, լավ, գնանք առաջ, այս հարցը թողնում եմ ոչ կատարյալ պատասխանով, որովհետև իսկապես մենք չեն կարող ասել, բայց որ ասենք չէր կարող, որ նա էլ պաշտեր, դա էլ ինչ կա, որ
ինչ եղել որ ով չի պաշտել, իսկ ով չի եղել հեթանոս, հազվադեպ մարդիկ։ Լավ, գնանք առաջ։ Աստված նրան ասում է՝ դուրս արի ու արի այն երկիրը, որը խոստանում են։ Անցած շաբաթ ես ներկայացրեցի, ինչու է հատուկ շեշտված, որ Քանանը ծառա է։ Հիշում եք, չէ՞, Քանանը նրա համար էր ծառա, որովհետև նա որդի չէր։ Ավելի շուտ, քանի որ նա որդի չհամարվեց այլևս, նա դարավ ծառա։ Քանի որ նա դարավ ծառա, նրան ժառանգություն չէր հասնում, հա՞, շխտան այդպես է։ Ովքեր չեն լսել, կարող են նայել հանցաշապատը, շապատրը, դուքը, որի ժամանակ բացատրել է, թե ինչու է հատուկ շեշտված ծառա, որտեղ ծառաները մշտական չունեին իրենց տեղը։ Քանանի երկիրը, այդ տարածքը, որը 10-րդ գլխում հստակ գրված է, այս սահմանից, այս սահմանը, ամեն ինչը, սա Աբրահամի տարածքն էր պաշտոնապես, որտեղ նա որդի էր, իսկ Քանանը ոչ, Քանանը որդի չէ, իր 10 սերուններով կամ 11 սերուններով հանդերձ ոչ մեկն էլ որդի չէին, նրանք ծառաներ էին, ժառանգություն չէին կարող ունենալ։ Եվ արի ուտես, երբ որ այդ հող գալիս է Աբրահամը, արդեն այդ հողի վրա շատ աշքեր է լինում, բավականին, հավանականությունը շատ է, որ փղշտացիները, այս մարդիկ, որը արդեն նոր կար ժամանակ առաջ նույնպես մտել էին այդ տարածաշրջան, հենց այդ նույն ժամանակներում աչք էին դրել այդ հատվածների վրա, իսկապես շատ լավներ, նույնիսկ ավելին կասեմ, որ արդեն Աբրահամը գալու այդ ժամանակներից առաջ, 10 տարի առաջ այդ տարածքի վրա աչք էր դրել, եւ Ելեմը, Պարսկաստանը, Ելամը, Պարսկաստանը, Բաբելոնը եւ այդ տարբեր այնտեղի Հյուսիս արևելքի երկրերը նույնպես աչք էին դրել, ոչ միայն, այլ եկել էին եւ նրանց վրա հարկ էին դրել իրենց տարածքին համար։ Ասեմ ձեզ, պատմական տվյալներ կա, որ այդ ժամանակը հատվածում եղել է այդ տարածաշրջանում հայկական մի տանի թագավորությունը եւս այս տարածաշրջանում, այսինքն Խառանի տարածքում եւ նրանից ներքև մի տանի թագավորությունը հայկական ծագումներով է, մի տանի հասկացությունը, որոնք տարածքը իրենք էին ուզում նային, այսինքն կռիվ էր գնում, ումն է, քանի որ սուրբ տեղը դատարկ չի մնում, այդպես էր, քանի որ նրանք հիմնական մարդիկ չէին, ամեն կողմից գալիս էին, որ ժառանգությունը առնեին, հասկանալի է, չէ՞, դե հայերը հոպակաշ չեն, ոհե չեն ընկնելու, հիմա ով է ավելի լավ որդի, չփորձենք վիճել, բայց փաստ մնում է փաստ, որ մենք կարող ենք վստահասել, որ հայերը սրբարանի ծառայությունը հիմնահատակ վերցրեցին իրենց վրա, սուրբ գրային փաստերով մենք տեսնում ենք, որ նրանք մշտական մնացին սրբարանի ծառայողներ, ջրկիրներ, փայտկիրներ, բայց դա մի կողմ թողնենք։ Հիմա Աբրահամի այդ խոստացված երկիրը տարբեր աչքեր կար։ Աբրահամը գալիս է հավատքով, գալիս է, հասնում է տեղ, բայց կար ժամանակ անց հենց մի քիչ խստանում է սովը, մի քիչ անհասկանալի վիճակներ ստեղծում, մանավանդ որ հարկեր, դուրքեր պետք է տային, դա էլ է շատ ազդում, տեղ չկա, հնարավորություն չկա, այդպիսի գաղափարներով էին հա ապրում, ինչ կար չկար հավաքում էին, տալիս էին հարկեր, դուրքեր, Աբրահամը նեղված իջնում է Եգիպտոս, հարց, իրեն ով էր ասել իջնել Եգիպտոս, ոչ ոք, նրան ասվել էր արի Քանանի երկիր, որը քոնն է, նա երբ որ գալիս է Քանանի երկիր, զոհասեղաններ է պատրաստում մի քանի վայրում, եւ դա լավ բան է անում բնականաբար, բայց գրված է, երբ որ սով եղավ, իջավ Եգիպտոս եւ այնտեղ ինքը մի քայլ կատարեց, որը պետք չէր որ կատարեր, բայց կատարեց, նա որոշեց մի բան կատարել, որը արդեն նախորոք որոշել էր ինքը, չնայած որ հավատքով դուրս էր եկել, բայց մի փոքրիկ ոնց ապահովագրել էր իրեն, կարդում ենք
Այդպիսի խոսքեր 20-րդ գլխում ծննդոց, որ դուրս գալուց առաջ շատ ներողություն եմ խնդրում աղմուկի համար, սիրելի բարեկամներ, բայց ոչինչ չեմ կարողանել։ Դուրս գալուց առաջ Սառային ասել էր այդպիսի խոսքեր 20-րդ գլուխ, կարդում եմ 13 համար. Եվ եղավ, երբ որ Աստված ինձ իմ հոր տանիցը բանդողություն անել տվավ, ասացի դրան. Սա լինի քո ինձ անելու երախտիքը, որտեղ որ գնալու լինենք, ինձ համար ասես, թե եղբայրս է։ Եվ Աբրահամը լսախով կայր արել, որ օտար երկիր են գնում, որ հարմար պահ լինի, կասենք, եղբայրս է, չէ՞ որ դու իմ ախպոր աղջիկն ես, հարմար ձևով կարող եմ քեզ ամուսնացնել։ Հա, կարծես թե վիրավորում եմ Աբրահամին։ Չէ, իրականում ինքը հենց այդ էլ արա։ Թե վերջնական ինչքան պետք է դա գնար, Աստծուն ինչքան պետք է ինքը շահագործեր, չեմ կարող ասել։ Բայց նա այդ պլանը արդեն ձևավորել էր, դեռ տնից չդուրս եկած, որ դու ամենտեղ կասես, որ իմ եղբայրն է, չէ՞ որ հոր եղբայրն էր։ Եվ ինչ է կատարում, հիշեք, հովտնել է ասում իմ եղբայրն է։ Կատարում է այն, որ կատարում է, Եգիպտոսում տեսնում են սիրուն աղջիկ, բնականաբար որոնց կարող էին տեսնել, եթե Աբրահամը չլիներ այնպիսի միջավայրում, որտեղ հարուստ մարդիկ են նիստում, դուրս գալիս իշխանավորներ, ոնց փարավոնին հասավ, բնականաբար մոտ կանգնող մարդիկ հասցրեցին փարավոնին, այսինքն Աբրահամը երբ որ իջավ Եգիպտոս, սովորական կյանքով չապրավ, ինքը ներկայացավ այնտեղ որպես հզոր կառավարիչ, նրան նիստուկացը պարզա, որ սովորական չի եղել։ Ինչ որ է, սիրելի բարեկամներ, նրա քայլը չափից դուրս վտանգավոր էր և ոչ Աստվածը հաճոյ։ Եվ սա էլ դարավ այն, որ երբ որ ինքը իր կնոջը կամ իր այրունին հանում էր վաճառքի եգիպտացիներին և վաճառեց, սա դարավ հետևանք, երբ որ ինքը իր կեսին վաճառում էր, ասեք թե սա սովորական գաղափար չէ, որ ասում եմ, երբ որ ինքը իր կեսին վաճառում էր, դարա պատճառ, որ ինքը իրեն վաճառեց Եգիպտոս։ Այո, այդպիսի հետաքրքիր միտք կա 37 գլխում ծննդոց, տեսեք ինչ է գրված, երբ որ 27 համարում են կարդում, Հուդան անհանգստանում է, այդպիսի խոսք է ասում 26-ից, Հուդան ասաց իր եղբայրներին, ինչ օգուտ է մեր եղբորը սպանենք և նրա արյունը ծածկենք, եկեք իսմայելցիներին ծախենք նրան, մեր ձեռքը նրան չդիպչի, որտեղ նա մեր եղբայրը, մեր մարմինն է, նրա եղբայրները լսեցին, ինչ անենք, եղբորը ծախենք, իսկ մինչև այդ ինչ ասում, մեր մարմինն է, այսինքն իրենք իրենց ծախեցին իսմայելցիների ձեռքով Եգիպտոս, բայց մինչև իրենք իրենց ծախել, Աբրահամը իր կնոջ միջոցով իրենց ծախեց արդեն, այսինքն մի քանի անգամ ծախում են, այս մարդկանց մոտ սովորություն կա, չարիք է, բայց դա պետք է զգուշ լինել։ Ուրեմն ինչ է անում Աբրահամը, արդեն ասացի, երբ որ իր մարմնի մի մասը վաճառում է, չէ՞ որ կինը իր մարմնի կեսն է, իր կինն է, չէ՞, իր մարմինն է, Պողոս ասում է, ով որ սիրում է իր կնոջը, իր մարմինն է սիրում, չէ՞, կամ իր մարմին սիրողը իր կնոջն էլ պետք է այդպես սիրի, ինչ որ է, սրելի բարեկամներ, ինքը իրեն այդ ժամանակ ծախեց Եգիպտոս, ու վերջ, ահա թե ինչպես ընկան Եգիպտոս, կարծես թե փորձում էին խորամանկություն անել, բայց իր նախորոք ծրագրավորածը բերավ ինչ հետևանքի, իրենք իրենց ծախան Եգիպտոս, կարելի էր առանց Եգիպտոս ծախվելու ժառանգությունը ստանալ, քո ժառանգությունը մնա տանը մեջ, վերցրու ժառանգությունը, չէ, խոպան եմ գնում, գնա մի քիչ գործես հարմարացնեմ, գնաց հարմարացրեց, տեսանք ինչպես հարմարացրեց, հարմարությունը սարսափելի է, ու իր կնոջը ծախելով, ասեմ ձեզ, այո, իր կնոջը ծախեց, որպեսզի մենք լավ հասկանանք իրար, որ թե ինչպես է նա իր կնոջը ծախել, կարդանք օրինակ 20 գլուխ,
Շատ գեղեցիկ է այդ խոսքերը, շատ նման դեպք է։ Աբիմելեքը 16 համարում տեսեք ինչի ասում։ Եվ Սառային ասաց. Ահա եղբորդ 1000 արծաթ տվի։ Դա ի՞նչ է նշանակում։ Որ պաշտոնապես ես քեզ գնել եմ որպես կին։ Փարավոնն էլ նույն ձևով գնեց պաշտոնապես։ Դրա համար կար ժամանակներ անց ամբողջ ազգը պարտադիր պետք է գնար Եգիպտոս գերության։ Իրենք իրենց ծախել էին, իրենք իրենց ծախել էին։ Սա մի խոսք է, որը մենք Սուրբ Գրքում շատ տեղեր ենք հանդիպում, մի քանի շաբաթներ առաջ ես այդպիսի քարոզ եմ ունեցել Հռոմեացի 7-րդ գլխի 14-րդ համարի հիմքի վրա, որտեղ ասում էի, որ իսես մարմնավոր մեղքի տակ ծախված եմ, որը համապատասխանում է այն հատվածների, որ Ագավի մասին ասված է, որ ինքը ով էր, որ Եղիան նրա համար ասում է, որ դու քեզ ծախել ես։ Մի վարկյան այդ համարը կուզեի բացել։ Մի վարկյան։ Ահա։ Գիտեք չէ, ժամանակ է լինում, երբ որ ուզում ես մի բան արագ գտնել ու հասկանում ես, որ չես կարող արագ գտնել։ Լավ, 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 լավ։ Ինչ որ է, այստեղ այդ խոսքը կա, որ Աքաբին, երբ որ հանդիպում է, այս խոսքերն է ասում, որ դու քեզ ծախել ես, մեղքին ես ծախել։ Սա հետաքրքիր մի հատված է։ Հա, 21-ի, խիեի հիշում, 20-ի, 21-ի, 25-ի։ Բնավ չի եղել Աքաբի պես, որ իրեն ծախած լինի տիրոջ աչքի առաջին չարություն անելու համար։ Ում էր ծախել ինքն էլ, ես ապրի։ Այդպես էր։ Սիրելի բարեկամներ, Աբրահամի հետ կապված մենք եկանք, ինքը իրեն ծախել էր և ծախել է հետագայում ինչ ճանապարհ է լինելու, բայց հասնենք այն պատմությանը, որ տեղի է ունենում, թե ինչպես է Աբրահամն ուղովտը իրարից բաժանվում են, արդյոք ղովտին լավ օրինակ թողեց Աբրահամը, երբ որ Եգիպտոսում ղովտի քրոջը վաճառեց, կամ ղովտի կնոջ, ղովտի քրոջը կամ ղովտի կնոջն էլ ինչ օրինակ թողեց։ Շատ անգամ մենք այդպիսի քայլեր ենք անում, ինքներս էլ պատասխան չենք տալիս մեր առածներին։ Հետո գալիս է ղովտը, երկուսը հարուստ դուրս են գալիս, ղովտը ասում է, չեմ ուզում քո հետ մնամ, բնականաբար կինն էլ պակասը չի լինում, որ հրարում է, որ միասին չմնանք, սրանցից ինչ հավատացյալ, քրոջը ծախում էր, կնոջը իր ծախում էր, հարստացավ, որտև այդպիսի ստոր քայլի արել, դարավ, որ իրենք իրենց ծախեցին։ Ղովտի կինը և ղովտն էլ նույն քայլի մեջ ընկան, մենք տեսնում ենք, որ նրանք էլ ընկան մի ուրիշ ծայրահեղություն, գնացին և որոշեցին ապրել, ասելով, դե ում են պետք այդպիսի հավատացյալներ, գնացին ավելի մեծ մեղքի մեջ ընկան, Եգիպտոսից նորասված փախան ընկան մի ավելի սարսափելի մեղքի մեջ, Սոդոմ գնացին, Սոդոմ, որտեղ ընդհանրապես Աստված չէր ուզում շրջեր, այդպես ասենք, շրջեր, որովհետև կրակ թափեց, մի վայր, որտեղ կարելի է շրջել, օրինակ Բաբելոնաշինության ժամանակ ասում է, եկեք իջնենք, տեսնենք, չէ, բայց Սոդոմ Գոմոր չի ուզում շրջի ինքը, հրեշտակներին ուղարկում է, ինքը հեռվում մնում է, կանգնած, հիշում եք, չէ։ Լավ, ինչ կուզեի ավելացնել, ղովտը
Հավատացյալ էր, Աբրահամն էր հավատացյալ։ Մեկը մեկից ծայրահեղ քայլերի գնացի։ Չէ, չմտածեք, որ ես նրանց ներքին խոհանոցը հանում եմ ու ասում, թե ես մեղավոր չեմ, ես արդար եմ, ինձ նմանը չկա։ Ոչ, բնականաբար։ Չեմ էլ փորձում ասել նրանց մեղքերը, որ իմ մեղքերը ավելի շատ սև չի Երևան։ Չէ, իմ մեղքը սև է և ես մեղավոր եմ, առանց Քրիստոսի փրկություն չունեմ։ Բայց ուրիշի մեղքը նույնպես պետք է ասենք, որ մեղքը մեղքը, չասենք, վայ, Աբրամը գիտեք ինչքան լավն էր, ուղղակի դա սխալմունք եղավ։ Չէ, սխալմունք չեղավ, նա խորոք ծրագրավորած քայլ էր, տանը, հորս տանը, ասում մենք սիրում ենք, չէ, ինչ որ մեկին, երբ որ շատ ենք հավանում, նրան անդադար սկսում է ծարել, սրբացնել, այնքան սրբացնել, որ քիչ է մնում, ասենք, որ այդ մեղքը մենք ենք արի Աբրամը կապ չի ունեցել նրա հետ։ Լավ, գնանք առաջ։ Եվ հովտի ընտրությունը բերեց նրան, որ հովտը մի հատ հաշիվ չտվեց, որ Սոդոմ Գոմորի տարածքը արդեն գտնվում էր ուրիշի տիրապետության տակ, իսկ միգուցե պատասխան ինքն էլ պետք է տա, երբ որ գան հարկերը վերցնելու։ Չէ, չհետաքրքրվեց այդքան, բայց երբ որ եկան հարկեր դուրքեր տանելու, հովտը ընկավ այդ հարկերի տակ, այդպես ասենք։ Եվ երբ որ նրանք գալիս են, այդ միացությունը գալիս է ու հարձակվում է, բնականաբար հետաքրքիր մի բան է տեղի ունենում։ Պատերազմի մասին չեմ ուզում կանգ առնենք, խոսենք, բայց թե ինչպես են Աբրահամին ընդունում այդ ժամանակ այդ տեղերում։ Աբրահամը այդ ժամանակ բնակվում էր 14 գլխի 13 համարում կարդում Անների եղբայր ամորացի Մամրեի կաղիների մեջ էր բնակվում։ Աբրամը դաշինքի մեջ էր նրանց հետ։ Երբ որ Աբրամը լսեց, թե իր եղբայրը գերի տարվեցավ, զորքը վերցնում ու գնում է, եւ ոչ միայն ինքը, այլ նրանք են գալիս օգնության։ Գնում են, հաղթում են, գալիս են, հաղթանակը մի կոմտենք դնենք, գրված է, վերադառնալու ժամանակ Սոդոմի թագավորը դիմավորեց նրան, երբ որ նա Քոդողա Գոմորի եւ նրա հետ լինող թագավորներին կոտորելուց ետեր դառել դեպի Շավե ձորը, այսինքն թագավորների ձորը, հարց է առաջանում, այդ ի՞նչ ձոր էր։ Սա մի շքերթի վայր էր, որտեղով անցնում էին մարդիկ, ովքեր պատերազմից վերադառնում են իրենց տրիումֆը, հայ, իրենց փառահեղ շքերթն էին անցկացնում, քայլերթ, ցույց էին տալիս, թե ով ինչի է դիտացել։ Ուշադրություն դարձրեք, Աբրահամին դիմավորում են որպես տարածաշրջանի պատասխանատու։ Եվ սա պատահական չէ։ Մենք հետագայում կարդում ենք էլի ծննդոց գրքի մեջ 23-րդ գլխում, երբ որ քետացիների փոխարեն արդեն ամուրացիների փոխարեն քետացիներն էին մի քիչ ավելի զորեղացել, գրված է քետացիները ինչ են ասում այստեղում, համ ամուրացիներ կային, համ քետացի, հենց այդ նույն հատվածում 6 համար 23-ի. Տեր իմ, լսիր մեզ, դու մեր մեջ մի իշխան աստծո ես։ Այո, նա թագավորի կարգավիճակում էր, դրա համար նրան որպես թագավոր այդ տարածքի, նրանք լսել էին, որ սա Աբրահամի ժառանգությունն էր, չէ, հաստատ լսել էին, Աբրահամը չէր գա հենց այնպես, նրանք տեսնում էին, որ նրա հետ է Աստված, նա իր քայլերը ցույց է տալիս արդեն, որ սա իմ ժառանգությունն է։ Եվ հողը գնեց, չնայած նրան հող չէին տալիս, որտեղ զգուշանում էին, թե երբ նա ասում էր իմն է, դե քոնն է, կտեսնենք, թե Աստված ոնց քեզ կտա։ Հետո ինչ են տեսնում, նրան ընդունում են Սաղեմի թագավորը Մելքիսեդեկը հաց ու գինի բերավ։ Թե ով էր այդ Մելքիսեդեկը, չենք պատասխանում, իմ աշունի դրան անդրադառնալու հիմա, մենակ գիտենք, որ նա բարձր Աստծո քահանա էր
Եվ նա ճանաչելով Աբրահամին, Աբրահամներ նրան գալիս է, օրհնում է։ Հիշենք, որ նա ավելի բարձր է համարվում, նա գալիս է, օրհնում է։ Հիշենք, որ ինքը այդ տարածքի բոլորին էր օրհնելու, ով որ էլ գար Յահվեի անունից։ Այսինքն նա սովորական մարդ չէր, կարելի ասել կնքը հայրներ բոլոր այդ տարածքի թագավորների, և նա գալիս է, Աբրահամին է օրհնում։ Այո, այդ ժամանակներում միշտ գոյություն էր այդպիսի հասկացողություններ, որ մեկը մյուսներին թագ դնող էր համարվում, բարձր էր համարվում, և ովքեր էին միշտ թագ դնողները, եթե ոչ քահանաները, նրանք հոգևորական ծառայություններ էին կատարում։ Շատ կանգ չառնելով, ուրեմն Աբրահամին ներկայացնում է իր քայլով էլ, որ սա յուրահատուկ մեկն է, ով, տեսնենք ինչ ասում, օրհնյալ լինի բարձյալ Աստվածը, ուշադրություն դարձրեք, ինքն իր գլուխ ծննդոց նույն օրհնության ձևն է, ոչ թե օրհնում մեր սեմը, այլ սեմի Աստվածը։ Որ քո թշնամիները, քո ձեռքը մատնի, մի րոպե, ու թշնամիներ, Աբրահամի, ոչ, բայց պարզվեց Աբրահամի թշնամի համարվեց։ Բայց չէ, որ Աբրահամի թշնամին չէր։ Սան այդ տարածքի թշնամիներն էին, չէ, բայց քանի որ Աբրահամը դարավ այդ տարածքի պատասխանատու, դարավ որ իր թշնամին է։ Քո թշնամիները քո ձեռը մատնեց, և նա ամեն ինչից տասնորդ տվավ նրան։ Բնականաբար տասնորդ տվավ այն ամեն ինչից, որը սոդոմացիներին չէր պատկանում։ Չէ, որ նա ուրիշ թալաններից էլ էր վերցրել, այո, մի մոռացեք, որ երբ որ նրանք գալիս են, միայն Սոդոմ Գոմորը չէ, որ թալանում են, նրանք և հայերին են թալանում, կարդում ենք, տեսեք ինչ բառեր կա գրված, 5-ի կեսից, կոտորեցին աստառով կառնայում լինող Ռաֆայիմներին, համի մեջ զուզեցիններին, շավե կարյաթի մեջ էմիներին, քորեցիները այդ հուրիներն են, հուրիներին իրենց սեյրի սարի վրա հայրն է սրանք, միջև էլ փառան, որ անապատի մոտ էր, հայրն էլ ընկան այդ կոտորածին, դարձան եկան Էմասե Փաթ, այսինքն Հադես, հաղթարեցին ամաղը կոս բոլոր նահանգը և բոլոր ինչ թվարկեն, ամուրացիներին էլ չնկարագրեմ, այսինքն ուրիշ ավարներ էլ կար, որտեղ շատ անգամ մենք հաջորդ պահին տեսնում ենք, որ նա տասանորդ տվեց ու հետո Սոդոմի թագավորին ասում եմ, չմտածես, ես քո եղածից մի հատ կտոր էլ չեմ վերցնելու, որ չմտածես, դու կարող ես ինձ հարստացնել, ինձ հարստացնողը Աստված է, ես այս տարածքի պատասխանատուն եմ, բայց քո ունեցվածքից չեմ դիպչի։ Պատկերացնում եք, այսքանը կարելի է ասել, և նա տասանորդ է տալիս, ու ինչ ասեմ ձեզ, սիրելի բարեկամներ, մեծն է, որ փոքրին օրհնում է, փոքրն է, որ մեծին տասնորդ է տալիս։ Այսքանը Աբրահամի այդ դեպքերը, եկեք այստեղ կանգ առնենք, հասկանալով, որ Աբրահամը ուղղակի դարա, որ այդ տարածքում ճանաչվեց արդեն ավելի պաշտոնապես, որպես տեղի նայող ինքներ, ինքներ, որ այդ հատվածում ինքը պետք է լիներ միակը։ Այսքանը շաբաթվերա դպրոցի հետ կապված, սիրելի բարեկամներ, իսկ ինչ որոշում պետք է կայացնենք այս թեմաները քննարկելուց, որ ինչքան էլ անամոթ ենք, միևնույն Աստված ողորմած է, ինչքան էլ սխալվում ենք, Աստված բարձրացնում է, բայց պետք է զգուշ լինենք, որ հանկարծ Սոդոմի մարդ չդառնանք, չիշտենք այնքան, որ խովտի նման իջնենք ու խրվենք ու մնանք, ինչքան էլ Աստված ողորմում է, դար չի նշանակում, որ պետք է ուշքներս գնացած Աստված մեզ հետ է ու մտնել մեղքի մեջ
ու կորցնել ամբողջ ընտանիքը, որ քո զավակը չգիտի քեզ հայրասի թե պապի, որտեղ ովտի երեխաները եւ իր թոռներն էին։ Եկեք զգուշ լինենք, Տերը ողորմած է, բայց եւ նույն ժամանակ ասում է, քեզ որ շատ մտրար ցեխի մեջ անող չի լինելու։ Խաղաղությամբ միշտ առաջնորդ եք։ Շաբաթօրյա դպրոցի քննարկումը այսքան սրելի բարեկամներ։ Շատ բաներ կասելու, բայց ժամանակի մեջ չեմ կարող վերաբերվել։ Խորհուրդը այսքանը վերցնենք։ Հավատք հավատքի հետ գնալով։ Եկենք մի քանի րոպել մենք սրբգրային վերլուծություն կատարելուց հետո քարոզի խոսքը լսենք։ Եվ ինչպես որ արդեն ընդունված է երկրորդ Պետրոսից, երկրորդ Պետրոս առաջի գլուխ քսան համարից կարդում ենք։ Բայց առաջ այս գիտացեք, որ գրքերի ամեն մարգարություն իր հատուկ մեկնությունը չունի, որտև երբեք մի մարգարություն չտրվեցավ մարկանց կամքի պես, բայց Սուրբ Հոգու շարժված խոսեցան Աստծո մարդիկ։ Ես սուտ մարգարերն էլ կային այն ժողովրդի մեջ, ինչպես ձեր մեջ էլ պիտի սուտ վարդապետներ լինեն, որ ներս կմտցնեն կորստական հերզվածողություն։ Ուրանալով այն տիրոջը, որ իրենց գնեց, և իրենց վրա շուտահաս կորուստ կբերեն։ Պատկերացնում եք, չէր է գրված։ Այո, շատ անգամ մենք այդպիսի իրավիճակներ ենք տեսնում, որ քրիստոնյաները չափ անցնում ենք։ Այո, այսօր նվիրվելու է այդ խոսքերը, թե ինչ է իրենից ներկայացնում աստվածահայություն։ Չէ, շատ անգամ աստվածահայություն հասկացողության տակ մենք ամեն ինչ հասկանում ենք, բացի նա, որ պետք է հասկանանք եւ իրական։ Շատ անգամ մենք աստվածահայություն հասկանում ենք, երբ որ մարդը աստուն հայհոյում է։ Ինչ այդպես խոսքերով։ Այո, դա բնականաբար, բայց կա հետաքրքիր հայհոյության ձև, որ շատ անգամ մենք չենք էլ կարծես թե մտածում, որ դա կարող է հայհոյություն լինի։ Մտածում ենք, դա ինչ է, որ սա ինչ ասեցի, որ սիրելի բարեկամներ, մի համար եմ ուզում ձեզ համար կարդալ, երբ որ Քրիստոսի հանդեպ դատավարություն է լինում, քահանայապետի մոտ է լինում, և այդ ժամանակ քահանայապետը հարցեր է տալիս, ստուտ վկաներ փնտրելով, չեն գտնում ես կողմ, այն կողմ, ես կողմ, այն կողմ, մեկ էլ հետաքրքիր հարց է տալիս, 63 համարից եմ կարդում, 26 գլխի Մատթեոսի 26:63, և Հիսուսը լուր էր կենում, քահանապետը պատասխանեց, ասես նրան, երդում եմ տալիս քեզ կենդանի Աստծով, որ մեզ ասես, դու ես Քրիստոսը Աստծո որդին։ Այսինքն հստակ ասա, Քրիստոսը դու ես որ Աստված։ Հիսուսն էլ նրան ասաց, դու ասացիր։ Սակայն ասում եմ ձեզ, որ հիմիկուց հետո կտեսնեք մարդի որդին, Աստծո որդի, մարդի որդի տեսնեք, մարդի որդին ճշմարտ զորության աջ կողմը նստած երկնքի ամպերի վրա գալիս։ Ինչ է անում քահանապետ, այն ժամանակ քահանապետ իր հանդերձները պատառեց, ասեց, հայհոյեց, բնականաբար ում, Աստծուն, ինչպես հայհոյեց Քրիստոս Աստծուն, որն էր հայհոյանք, կար հայհոյանք, բնականաբար նրանց հասկացողությունը, այո, որովհետև նրանք չէին հավատում, որ Հիսուսն է Քրիստոսը, իսկ Հիսուսը ասում էր, չէ, ես եմ Քրիստոսը, իսկ Քրիստոսը դա նա է, որ Աստված է։ Իրենք գտնում էին, եթե մեկը իրեն ասում է, ես Քրիստոսն եմ, որը Քրիստոսը չէ, դա հայհոյություն է Աստծո հանդեպ։ Այսինքն Աստծո խոսքի հանդեպ անզգուշությունը, քեզ վերագրել մի բան, որը չպետք է վերագրես, քեզ
Թույլ տալ մի բան անել, որը չպետք է թույլ տաս, մարգարեությունները քո զազձևով վերլուծելն էլ եւ այդպես տարբեր քայլեր թույլ է տալիս, որ ասել աստվածահայույթը։ Այսինքն աստվածահայույթը դա նա է, երբ որ մեկը չի համապատասխանեցնում իր ասածի, իր գործի այդ իրականությունը չի դնում իրար կողքին, այդպես ասեմ։ Բայց այդ ում աչքին, պարզ էր նրանց աչքին։ Հիշում եք, մի անգամ Հիսուսին այդպիսի մեղադրանք ասեցին, երբ որ ավելի շուտ Հիսուսը նրանց մեղադրեց, երբ որ Հիսուսը դևեր էր հանում, նրան ասեցին, դու դևեր հանում ես Բեհեզեբուղի միջոցով։ Այսինքն, սա կոչվում էր Սուրբ Հոգու հայույթություն։ Նա, որ գործողությունը Սուրբ Հոգին է կատարում, իսկ դու նրա չես նկատում, այլ վերագրում ես, որ սա դևն է կատարում, սա Սուրբ Հոգու հայույթն է։ Մի ոպե, Սուրբ Հոգու հայույթությունը ո՞նց հասկանալ։ Պետք է շատ անգամ անկեղծենք ու հիշենք, Սուրբ Հոգու հայույթությունը սա ինչի իրենից ներկայացնում, Սուրբ Հոգու վկայությունը ո՞րն է, Աստծո խոսքը։ Ամեն գիրք Աստծո շունչ է։ Մի ոպե, հիշում եք, ամեն խոսքը Աստծո շունչը ասացի տակ ինչ է նշանակում, որ Սուրբ Հոգի է Աստծո շունչ կամ Սուրբ Հոգի նույն հասկացությունը։ Եթե մարդ Աստծո խոսքը այլ ձևով է փորձում, մեկնի իր ուզածևով, մեկնի, Պետրոսն էլ ասում, չէ, իր ուզածևով ծառի, ինքը ոնց ուզում է հասկանա, թեև բազում նշաններ կան, սա Սուրբ Հոգու հայույթում է։ Կամ տեսնում եք, Աստվածը հայույթում, Սուրբ Հոգու հայույթում, դրանք նույն հասկացողությունն է, ասեի ձեզ վստահ։ Մենք մի հետաքրքիր բան ենք տեսնում, մի վարքյան բացեմ, մի վարքյան, ահա, տեսեք ինչ է գրված, 27-րդ գլուխ Մաթեոսի ավետարան, 39 համարից եմ կարդում։ Ուրեմն գրված է, Աստող դարձողները հայհույում էին նրան, իրենց գլուխները շարժելով և ասելով, ով տաճար քանդող, երեքօրոր շինող, ազատ իր քեզ, եթե Աստծո որդին ես, ինչ իր խաչի։ Մի ոպե, ինչում էին հայհույում, վիրավորական խոսքը ո՞րն էր այստեղ, դու Քրիստոսը չես։ Այսինքն, այն, որ դու անում էիր ու ասում էիր, թեև նշանները տեսել ենք, մենք չենք հավատում։ Այսինքն, մի բան, որը իմ ուզածևով մեկնում, չեմ ընդունում։ Հայհույում էին Հիսուսի, տեսեք ինչպես, ուղղակի հայհույում էին, դու Քրիստոսը չես։ Եվ ովքեր էին, բոլորն էին այդպես հայհույում։ Եթե Աստծո որդին ես, ինչ իր խաչից, տեսեք ինչ հայհույիչ խոսքերը։ Այսինքն, սիրելի բարեկամ, հայհոյել դա նշանակում է, քեզ չենք համարում, որ դու Սուրբ Գրքի խոսքի տարին համապատասխան եկածն ես, դու խափող ես, Սուրբ խոսքի համապատասխան չես եկել, դու ընդունված չես։ Բազում այդպիսի համարներ կա, որտեղ ցույց է տալիս, թե ինչ է նշանակում հայհոյել։ Ղուկասի 23-ի 39-ը, այն կախված չարագործեց մեկը հայհոյում էր, նրան ասում, եթե դու ես Քրիստոսը, փրկիր քո անձը և մեզ, ուշադրություն դարձրեք, էլի հայհոյել, ինչ է ասում, եթե դու ես Քրիստոսը, փրկիր քեզ և մեզ, չի ասում, ես չես կարող փրկել, փրկիր, ուշադրություն դարձեք այստեղ այն նուրբ պահի վրա, որ այս մարդը գտնում է, որ կարող է փրկել,
Մյուս ավազակը այդպես էլ մտածելու է դրանից հետո։ Կարող է փրկել, բայց քանի որ ուշացնում է, նրա համար դա հայու յանք է։ Ոչ թե դրա համար հայու յանք, այլ այդ խոսքերը, որ դու չես, իրականությանը չես պատասխանում հայույությունը։ Սերելի բարեկամ, ուրեմն ինչ է հայույությունը, եթե ոչ այն, որը չի համապատասխանում գրպածին։ Այսինքն քո հանդեպ կասկածանք կա։ Մարդը կարող է հայհոյել Աստծուն, եթե գրվածի հանդեպ այլ պատկերացում է տալիս։ Միքը երևի հասկանալ էր, չէ՞։ Մի վարկյան հուդայի թուղթն եմ ուզում բացել։ Ուդա, մի գլուխ եք գիտեք։ Ութ համարն եմ կարդում։ Նմանապես էլ նրանք, որ ցնորված լինելով մարմինը պղծում են, տերությունը անարգում, փառքը հայհույում, այսինքն չլինելով մի բան, որի մեջ են, չի համապատասխան իրականության։ Նմանապես և Միքայելը, հրեշտակապետը, երբ որ սատանայի հետ վիճելով պատասխան էր տալիս Մովսեսի մարմինի համար, չհամարձակվեց հայհոյանքի դատաստան անել, բայց ասեց Տերը քեզ հանդիմանն է։ Այսինքն ոչ այնպիսի բան, որը խոսքին չի համապատասխան, ամեն ինչ ասած այնպես, ինչպես որ պետք է խոսքին համապատասխանի։ Այսինքն ովքեր են հայհոյողները, նրանք ովքեր իրականության հետ չեն համապատասխանում։ Հիսուսի հետ կապված մի ուրիշ հատված կարդամ, երբ որ Հիսուսի համար Պողոս ասում է, որ Աստծո կերպարանքում լինելով հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինել, այլ իրան ունայնացրեց առայ կերպարանք, առավ մարդկանց նմանվելով, կերպարանքով մարդի պես գտնվելով, այստեղ տեսնում ենք, որ եթե ինքը Աստուն հավասարն է, իր համար դա հայհոյություն չէր, հափշտակություն էլ չէր, սա այն նույն գաղափարն է, որտեղ նա իրականն էր, իսկ նա, որը իրականը չէ, դա հայհոյություն է։ Այսինքն ես երկու կողմից հիմա ցույց տվեցի, որ մեկը կամենում է Հիսուսին էր մեղադրում, այսինքն դու չես համապատասխանում գրքի Քրիստոսին, դրա համար դու Քրիստոսը չես, և դու ամոտ քեզ, դու կեղծ ես, հենց այդ բառը, որ ասում ենք, դու կեղծ ես, արդեն հայհոյություն է։ Քրիստոսին, երբ որ Քրիստոսն է, ասում ես, դու Քրիստոսը չես, արդեն հայհոյություն է, որտեղ նա է։ Իսկ մյուս կողմից, երբ որ մարդը Աստծո արածը, արդեն մարդու կողմից են ասում, Աստծո արածը ինքը վերագրում է, որ Աստծո արածը չէ, որ ասում է, սա չի համապատասխանում էլի խոսքին։ Այսինքն յուրովի է մոտենում հարցին Աստծո խոսքի վերլուծությանը։ Պողո Պետրոս Առաքյալը մի հետաքրքիր խոսք ունի, երկրորդ Պետրոս երրորդ գլխում է գրված։ Եմ մեր Տիրոջ երկայնամուծությունը փրկություն համարեք։ Ինչպես մեր սիրելի եղբայր Պողոսն էլ Աստվածանից իրեն տրված իմաստության պես գրեց ձեզ, ինչպես ամեն թղթերում էլ խոսում է այս բաների համար, որոնցում մի քանի դժվար իմաց բաներ կան, որ անուսումները և անհաստատները նրանց ծռում են, ինչպես մյուս գրքերն էլ իրենց անձերի կորուսյան համար։ Ինչ են անում, ծռում են, նրանք աստվածահայոյություն են, նրանք աստվածահայություն։ Սիրելի բարեկամ, աստվածահայոյությունը, սա այդպես ասենք, պոզով ականջով չի լինում։ Եթե խոսքը ծռում ես, աստվածահայություն, եթե ասում ես, սա նա չի, որը պետք է հասկանանք, աստվածահայությունն է։ Օրինակ, եթե աստվածաշունչը, օրինակ, պատկերացրեք, չեմ ասում դա այն ինչ որ կա, չէ՞, օրինակ, երբ որ Երեմիան դուրս եկավ, իր ժամանակ հիշում եք Բաբելոնը շրջապատել էր, և Բաբելոնի շրջապատման այդ պահին Երեմիան ասում էր, մի կռվեք, հանձնվեք,
Ինչու՞ մեջ են նեղացրում երեք Աստված հայրենի։ Ասում են դու Աստծո խոսքը չես ասում։ Դու Աստվածանիշ չես։ Բայց իրականում ինչ էին անում այդ մարդիկ Աստված հայրենի։ Որովհետև մարգարեի խոսքը գետնին էին գցում։ Այսինքն երկկողմանի խաչա ձև կրակոցի տակ էր մեկը մյուսին գցում։ Նրանցից ով է ճիշտը։ Եթե մարգարեն ու մարդներ բնականաբար, եթե Աստծո մարգարեն էր, մարգարեն ճիշտ են, նրանք սխալ։ Նրանք նրան են մեղադրում Աստվածահայության մեջ, նա նրանց էր մեղադրում Աստվածահայության մեջ, որ Աստծուն չեք լսում։ Աստծուն անարգում եք։ Հիսուսի դեպքում նրանք նրան են մեղադրում, որ դու հայհոյում ես, Հիսուսն էլ նրանց է մեղադրում, որ դուք եք հայհոյում։ Ուրեմն ինչ է դառնում հայհոյանքը, որ դու չես համապատասխանում Աստծո խոսքին, Աստծո հանդեպ հայհոյանք է, քո արածը Աստծո հանդեպ հայհոյանք է։ Լրջությունը պատկերացնում եք, չէ՞։ Հիմա Պողոս Առաքյալ, այն Պետրոս Առաքյալը այդպես է ասում. որոշ դժվար իմաց բաներ կան, մարդիկ ծառում են, փոխում են, իրանք ուզասևին են մեկնաբանում։ Օրինակ մարդիկ կան, որ պատերազմը Ուկրաինայի հետ կապված կամ Հայաստանի Արցախյան պատերազմը վերջին 44-օրյա պատերազմի ժամանակ ինչ էին ասում, ամեն տեսակի խոսքեր էին ասում, որոշում էին, որ սա Աստվածանից սա է, սա Աստվածանից սա է, մեկնություններ էին տալիս Աստծո խոսքի, առանց իմանալու գրքի խոսքի նշանակությունը, ամեն ձևով փորձում էին վերլուծել, ու հիմա էլ վերլուծում են, շատերը մեղադրում են Ռուսաստանին ամեն ձևով, ու Ուկրաինային գովերգում են մինչև վերջ։ Իսկ պետք չէ զգուշանալ, չէ՞, որ Աստծո խոսքը սխալ օգտագործելը, կիրառելը աստվածահայություն կարող է դառնալ ձեզ համար։ Սերի բարեկամ, անուսումները, անհաստատները ծորում են, ինչպես մյուս գրքերը։ Ինչ են անում, ասում են, սա պետք է այլ ձևով նայել, աստվածահայություն դրան ներկայան։ Այսօր Աստծո խոսքը, որ հայհոյվում է, դա կասկածից վեր է։ Մարգարեությունները ու մտքով, ինչպես ասես, մեկնում են, ու զգուշության համար չեն ասում, որ կարելի է այդպես մտածել, չէ, համոզված պնդում են, սա է ճշմարտությունը, մի բան, որի հետ կապված իրենք ցույց են տալիս, որ իրենք աստվածահայությամբ են զբաղվում։ Այնքան լուրջ ձևով են համոզված, ծառում, ոնց ուզում են Աստծո խոսքը, հետո համոզված դատապարտում ուրիշներին, իրանք չի մանալը, որ իրենք են հայհոյողները։ Ուրեմն Աստծո խոսքը ծառելը, այլ ձևով ներկայացնելը աստվածահայությունն է, աստվածաշնչյան լեզվով ասած։ Ինչ անել, որպեսի Աստուն չհայհոյել։ Աստծո խոսքի հանդեպ զգուշությամբ վերաբերվել, շատ զգուշ, որովհետև նա չի տրվել, որ ինչպես ուզեմ մեկնաբանեմ, նա տրված է, որ Աստծո խոսքը իրան մեկնաբան։ Ձեզ ասեմ, որ այո, շատ դժվար է ամեն մի քրիստոնյայի համար, երբ որ իմանա ինքը Աստված հայհոյող է ու արագ է դառնա, թեև Հիսուս ասում է, ամեն հայհոյություն, որ արվում է, Աստված պատրաստ է ներել։ Այո, այո, ամեն հայհոյություն պատրաստ է Աստված ներել, բացի նրանից, երբ որ դու Սուրբ խոսքը արդեն գիտակցաբար, Սուրբ հոգու արածը ծռում ես ու գիտակցաբար ասում ես, չէ, սա այդպես չպետք է լինի, երբ որ դու լրիվ անարգում ես, չգիտեմ, ամենքն էլ գիտակցաբար ինչ որտեղ ծռում են, իսկ վերջնական անարգանքը երբ կլինի։ Չեմ կարող ասել ամեն մակի համար ինչպես են կլինի, ամեն մեղք և հայհոյանք թողվի մարդկանց։
Ինչ այո յանք, երբ որ դու խոսքը ուրիշ ձև ես ծառում, այո յանքը դա ամեն ով մարդի դեմ մի բան ասեք թողվի։ Պատկերացնու եք, այսինքն երբ որ Հիսուսին ասես դու Քրիստոսը չես, դա էլ կթողվի։ Պատկերացնու եք, Սուրբ Հոգու դեմ այո յանքը չի թողնի, երբ որ դու գիտակցաբար Աստծո խոսքը մերժում ես։ Ով հայհոյեց Եգիպտոսում փարավոնը, ներվեց, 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 վերջը խեղդվեց։ Սրելի բարեկամ, հայհոյանք այդպես էլ, ինչքան է Աստծո համբերության բաժակ, ոչ ոքս չգիտենք, բայց լայ մեզ, որ փորձում ենք, Աստծուն պետք չի փորձել ոչ մի բանով։ Չէ, այն որ ասում են 10-րդը փորձեք, այն էլ պետք է ճիշտ հասկանալ, սիրելի բարեկամներ։ Այնտեղ ասում են, ձեր երկինքը կախված է, փորձեք, տեսեք, չեմ բացի, դա Աստված չի խորախուսում փորձելը։ Ընդհանրապես եկեք ոչ մի ձևով չփորձենք, ասում, հավատք ունենանք միջևեր, խոնարհությամբ նրան կլսենք, կասկածել պետք չէ ոչ մի անգամ։ Տեր ամենազորն է, ամենակարողն ու ամենասիրող Էակն է, Էությունն է, որ կա ու կլինի։ Իսկ ես ինչ պետք է անեմ, զգուշ լինել, որպեսզի իր խոսքը չանարգեմ։ Աստծո խոսքը անարգելը աստվածահայություն է։ Ովքեր էին անարգում, հավատացյալները, ովքեր Քրիստոսին խաչեցին, հավատացյալները, ովքեր Քրիստոսին չընդունեցին, հավատացան, ովքեր են հիմա Քրիստոսին մերժում, ովքեր են նրա խոսքերը փոխում, քրիստոնյաները, ամենաեռանդուն կերպով քրիստոնյաները, ովքեր են, եթե ոչ հենց նրա սիրելիները, ում նա սիրում է, մարդկությունն է, որոնց նա այնքան շատ սիրեց, որ իր կյանքը տվեց, որ ամենքը հավատան ու չկորչեն, փրկվեն։ Իսկ մենք ինչով ենք երախտապարտվում, ամեն անգամ կասկածի տակ դնելով նրա խոսքը։ Երբ որ ես կասկածում եմ նրա խոսքի գետ մի բանի վրա, ես հայհոյանքի նշույլ եմ բերում։ Ինչ անեմ, սիրելի բարեկամ, եթե ոչ զգոն լինել և խոնարհաբար միշտ կատարեմ նրա ասածները։ Թող Աստված օրհնվի մեր կյանքում, ու Աստծոն թող միշտ փառավորվի մեր կյանքում։ Խնդրանքս է, որ զգուշ լինեք Աստծո խոսքը, Աստծո խոսքը օգտագործելուց շատ զգուշ։ Շատ անգամ ես գիտեմ, որ ինձ են ասում, դու զգուշանում ես վերջնական խոսք ասելուց, այո, զգուշանում եմ, որովհետև բաներ կա, որոնց պատասխանները չգիտեմ, թեև արդեն 25 տարվա աստվածաբան է, արդեն 25 տարին է գալիս, 24-25 տարվա աստվածաբան, դա դեռ ոչինչ չի տալիս, հասկանում եմ, որ աստվածաշունչը դեռ չգիտեմ, կարդամ 138 Սաղմոս 2-րդ համար։ Երկրպագություն անեմ քո սուրբ տաճարը առաջին, կգոհանամ քո անունիցը քո ողորմության համար, քո ճշմարտության համար, որ բոլոր անունիցդ բարձը մեծացրիր քո խոսքը։ Խոսքը ամենաբարձր, խոնարհվենք Աստծո առաջ ու նրա խոսքը միշտ կատարենք։ Մի պահ էլ մտներով չհասկացնենք, մի պահ թող Աստված մեզ ները, երբ որ մի պահ չէ, այլ ժամեր, տարիներ օգտագործել ենք նրան հայհոյելու համար, թող ողորմած լինի ամենքիս հանդեպ։ Այսքանը, սիրելի բարեկամներ, խնդրեմ բաժանորդագրվեք, եթե չեք բաժանորդագրվել, հավանության համար հավանեք, եթե ոչ, դուք գիտեք, պատճառաբանեք, եթե չեք հավանել, քննադատեք, մեծ սիրով կուզեի լսել։ Այսքանը, լավ մնացեք, մինչ